ձեր թույլտվությամբ, ինչպես հայտնի հոկտեմբերի 15-ին ազգային ժողովում տեղ ունեցած աղմկալուց բացահայտման մասով, ինչ որ իրականացրեց քնչական կոմիտեի նախագահ Արգիշտի Քարամյանը, որ իրեն երկու անգամ կոնկրետ դիմել են Հովիկ Աղազարյանի որդու քրեական վարույթով, այդ մասով քրեական վարույթ է նախաձեռնվել, և ձեր ղեկավարած կառույցը, հակակոմիտեական կոմիտեն է քննում, փորձել պարզել, թե ովքեր են եղել այն երկու անձիկ, որոնք դիմել են Արգիշտի Քարամյանին ըստ էության արդարադատությանը միջամտելու մասով։ Հիմա ձեր ցուցակում ուզում հասկանամ, հակակորցական կոմիտեն Արգիշտի Քարամյանին հրավիրել է հարցակնության, թե ոչ։ Քննիչն է որոշում քնչական գործողությունների հերթականությունը, հա, տակտիկան, այնպես որ ես այս պայն քննիչի փոխարեն չխոսեմ, դուք տեղյակ կլինեք ամեն ինչից։ Ձեր թույլտվությամբ, եթե պարզվի, որ իրականում դիմել են, իրականում դիմել են, դուք կգաք որպես հակակորության կոմիտեի նախագահ կամ կդիմեք գլխավոր դատախազին, որ գան ԿՊԱ-ական պատգամավոր է կամ նախարար է կամ կառավարության որևէ պաշտոնատար անձ է, որը այդ դիմել է իրեն անձեռնմխելիությունի զրկելու պատասխանատվության կաչել, արդյոք ունեն այդ պատասխանատվությունը սկզբունքայնությունը ղեկավարած կառույցը։ Իհարկե, մենք ունենք այդ սկզբունքայնությունը, և ոչ միայն այս գործով, բոլոր գործերով, երբ որ քննության ձեռք են բերվում բավարար ապացույցներ, քննիչի կողմից միջնորդություն է ներկայացում դատախազին, քրեական հետապնդում հարուցելու մասին, խոսքը այս գործի մասին չէ, սովորաբար ես ձեզ քրեական դատավարության ընթացակարգն եմ բացատրում, և այս գործը մյուս գործերից ոչինչով չի տարբերվում։ Պարոն Խաչատրյան, մի հարց եք, պարտակվել է ստեղության, երբ որ դիմադիրների նկատմամբ տեղի ունեցած ընդդիմադիր գործիչների նրանց առաջվող անձանց վերաբերյալ քրեական գործեր են հարուցվում միանգամից կալան, իսկ երբ որ օրինակ ԿՊ-ի կամ նրանց հետ առնչություն ունեցող անձանցը գրավի դիմաց ազատ է արձակվում, քննիչը այլ որոշում է կազմում, օրինակ ասում եք սկզբունքայնությունը, սկզբունքայնությունը չակերտների մեջ չէիք վերցրել։ Իհարկե չակերտների մեջ չէի վերցնել, ես ձեր հարցը անկեղծոսաս չհասկացա։ Ասում եմ ընտրողական մոտեցում, ընտրողական մոտեցում, հաստատ զանգովի արդարադատություն կա, ընտրողական մոտեցում մեր կառույցում որևէ մեկի նկատմամբ չի ցուցաբերվել։ Ձեր ցուցակում դուք իրավաբան եք, Պարոն Խաչատրյան, ինչու է պաշտպանում, ինչու մենք հոկտեմբերի 15-ին ազգային ժողովում իմացանք այդ մասին։ Ես էժանտ չեմ գնել, այլ մարմին է քննել այդ հարցը, եւ համաձայնությամբ Պարոն Խաչատրյան, քնարճան իրավաբան եք, ձեր ցուցակում մի հարց ուղղեմ, էլի հոկտեմբերի 15-ին այս ամենի մասին ըստեյության բացահայտվեց, որ միջամտություն կա քննության ընթացքին, ստացվում է, որ իրավապահ համակարգը պարտակում է, այսինքն կոնկրետ ղեկավարին, քնչական կոմիտեի նախագահին դիմողներ են լինում, զանգողներ են լինում, բայց պարտակում է, այսինքն իրավապահ համակարգը քաղաքական իշխանության թիմի կողմից զանգերը պարտակում է, դուք զանգեր ստացել եք երբևիցե կամ դիմումներ ունեք, դուք արդեն ձեր հարցադրումում ոչ կորեկտ, հա, ենթադրական ինչ-որ նախապայմաններ, հիմքեր եք դնում, որի դեպքում պատասխանը չի կարող լինել օբյեկտիվ։ Կներեք, եթե այնքան հետո այդ գործը չէ սկսեցիք, արդեն նոր դիմեցիք, այսինքն ազգային ժողովում կատարվածից հետո, ոչ այդ տեղյակ չէիք այդ մասին։ Ինչից տեղյակ լինել։ Որ ազգային զանգեր են հնչում։ Բայց որտեղից պետք է տեղյակ լինի։ Օրինակ պարոն Քարամյանը հանցագործության մասին հաղորդում չէր ներկայացրել, որ միջնորդում են ինձ, որ բան անում, այդ քերգործ այդ կապված որոշումը։ Ոչ, նման հաղորդում չէ։ Ձեզ երբևիցե զանգել եմ կամ դիմել եմ, անկեղծ ազնիվ ասեք, էլի։ Օրինակ նախարար, ԿՊԱ-ական պատգամավոր զանգի ասի, պարոն Խաչատրյան ջան, խնդրում եմ, կլինի այս քրեական վարույթի շրջանակում ԿՊԱ-ական պատգամավորի որդուն օգնեք պատասխանատվությունի դարձնել։ Ոչ, օգնել, գիտեք ինչ, պատիժը մեր, չէ, նախ մենք պատիժ տվող չենք, մենք քննություն իրականացնող մարմին ենք, և նման միջնորդություններ, հա, իշխանությունից օգնելման, ես չգիտեմ, գուցե նաև իմ անձի հետ է կապված, ինձ նման միջնորդություն չի կարող։ Անկամ Նիկոլ Փաշինյանը չի կարող ձեզ զանգել եւ բան ասել։ Գիտեք ինչ, ինձ նման միջնորդություններով չեն դիմում։ Կներեք, դուք ասում եք, սկզբունքային ենք, բայց սեփական նախաձեռնությամբ չէ, որ վարույթը հարուցել եք, այլ Հակոբ Ճարոյանուի հաղորդման հիման վրա։ Լսումներից 15 օր անց ինչու դուք սեփական նախաձեռնությամբ երբ որ ներկա եք դահլիճում։ Գիտեք ինչ, դուք, չէ, պետք է լինի հանցագործության մասին առիթ, քրեական վարույթ նախաձեռնելու առիթ, այսինքն պետք է լինի համապատասխան հաղորդում, այս դեպքում մենք հաղորդում չենք ստացել, և մեր սեփական նախաձեռնությամբ էլ վարույթ չենք նախաձեռնել, որովհետև չենք գտել դրա առիթը։ Դուք գտնում եք, որ հարուցումը օրինական է։
Հակակառուցում կոմիտեի գտել է, որ վարույթ նախաձեռնելու հիմքեր չկան եւ սովորաբար ձեզ ասեմ ոնց է արվում։ Չէ, չի դերվում, չի դերվում։ Բայց ինչու՞, եթե սովորական կլսեք մինչև վերջ։ Ուրեմն մենք ամեն օր ստանում ենք տասնյակ հաղորդումներ, հա։ Անձին կալմապ դա հանցանք է։ Ենթադրենք կոմիտեի նախագահի կողմից է եղել։ Ինչ ա եղել։ Ասելա որ ինձ միջնորդել են որ պատգամավորի գործ։ Ինչ են արել։ Միջնորդել են։ Դուք ընդեղ եք եղել դա։ Հասկացա։ Գիտեք ինչ ձեր խոսելով ստացվում որ արդեն մեղադրական դատավճուր պետք է գրվի այդ գործը։ Միջամտություն չի պարոն Խաչատրյան։ Ինչո՞ւ միջամտություն։ Մի հատ դե եկեք քննություն։ Եկեք քննություն անենք, հասկանանք։ Դե դրա համար էլ ասում եմ դու ես ուզում եմ ձեզ բացատրել ընդհանրապես։ Դուք չեք ուզում լսել, նայեք, մենք ստանում ենք օրական տասնյակ դիմումներ։ Հիմա տասնյակ դիմումներով շատ հաճախ մենք գտնում ենք, որ այս պահին հարուստ։ Դե լավ, լսեք էլի մի հատ, նարի ջան, մի հատ ասեմ նոր էլի։ Չէ, այս մենք գիրք ենք։ Լսեք, չէ, մենք վարույթը չէ, դե մինչև վերջ։ Կթողեք մինչև վերջ։ Կթողեք մինչև վերջ։ Կթողեք մինչև վերջ։ Հա, բայց դա ասեք, հիմա մենք ուրեմն հակակոռուպցիոն կոմիտեում կա երկու ծառայություն, քնչական եւ օպերատիվ հետախուզական, տեղյակ եք, չէ՞։ Այո, այո։ Ուրեմն երբ որ քնչական մասով, հա, քննիչը բավարար չի գտնում քրեական վարույթ նախաձեռնելու համար հիմքերը, նա որոշում է կայացնում եւ շատ հաճախ իր նախաձեռնությամբ այդ նյութերը ուղարկում է օպերատիվ ստուգման, հասկանում եք։ Այ օպերատիվ ստուգման արդյունքում արդեն այդ ապացույցները երբ որ հավաքվում են որոշակի, նոր վարույթ է նախաձեռնվում։ Դուք պատկերացրեք, եթե մենք ցանկացած դեպքում վարույթ նախաձեռնենք։ Ցանկացնեք քննիչը բավարար չի համարվում։ Այդ դեպքում դուք վարույթ նախաձեռնեք։ Դե դա եմ ասում, քննիչը բավարար, քննիչին հարցրեք։ Քննիչը ինքնուրույն դատավարական չէ։ Այո, քննիչը ինքնուրույն դատավարական, այո, նորմալ եմ համարում, որ քննիչը ինքնուրույն է։ Թե թերացել եք, թե ոչ։ Ոչ։ Լսեք, ուրեմն կլսեք։ Քնչական կոմիտեի ղեկավարը չի ասում, որ ճնշումներ կան իմ նկատմամբ։ Մարո Խաչատրյան, դու բառացի մի հատ նորից լսեք, ես Զանգովի արտարադատական։ Ոչ, դեր Զանգը ձեր եւ Նիկոլ Փաշինյանի մեջ տեղի ունեցածն է, պան Խաչատրյան։ Ինչ վերջին զան։ Այդ Մարո Քոչարյանի գործը։ Եթե դուք այդ իրավիճակում հայտնվեիք, անուն կտայիք, անուն կտայիք, եթե դուք օրինակ հայտնվեիք նման իրավիճակում, ես Զանգը անուն կտայի։ Ես չեմ ուզում եթեներով խոսեմ։ Որովե մեկս մեզանից չգիտի, որ եթե իր հետ ինչ որ բան պատահի, ինչ կնեմ։ Առանց եթեի ձեզ քանի անգամ են միջնորդ։ Ոչ մի անգամ։ Ես դուզ մի հարց ունեմ, ուրիշ թեմա։ Ասա։ Կոնկազանի ինչ մյուս գործ։ Բայց կոնկրետ է քանի։ Դատարանում է այդ գործը։ Արսեն Ժորժյան ասում է, այն հերոս փնտրեց մենք։ Ժորժյան, աշխիվա ցանախոս նայել ես դու։ Պարոն Խաչատրյան։ Պարոն Խաչատրյան, ո՞վ է Կոնկազանի հետ։ Գնացեք։ Գնացեք։ Ինչու չեք գալիս Կաշարկ տվողը մեղադրյալի կարգավիճակ, ինչու չեք գա։ Անցած անգամ ես այդ հարցին պատասխանել եմ։